Սյունիք տվող Քոչարյանը եկել էր մեզ մեղադրում էր Սյունիք։ Մի հատ էլ ասում է, որ իմ հաղթանակը ձեռից եթե ինչ անեն, խլեն։ Եթե խլելու բան կա, մենակ քո բանտը ձեռից կարան խլեն, էդ էլ կարծում եմ այս անգամ չի ստացվի։ Այն մյուսները, որ ասում եք բանը, Ծառուկյանը ասում է, ապացուցի, որ շպիոն եմ։ Բա շպիոնին օտարերկրյա հատուկ ծառայության ցուցումով է ինքը Անդրանիկ Թևանյանին ներառել իր ցուցակ։ Ինքը գործակալ է։ Այդ ժարգոնն էլ ասում եմ, որ մի հատ խելքդ գլուխդ հավաքի։ Խելքդ գլուխդ հավաքի, լավ, քեզ հաշիվ տու, դու ով ես ընդհանրապես եւ ում հետ ես խոսում։ Հանցագործ։ Սա քեզնով էլ կզբաղվենք, Ծառուկյան Գագիկ։ Պատրաստվի Արարատ ցեմենտը սեփական պետականացնում ենք եւ այդ հանցավոր գործարքի համար դու խնամիտ պատասխանատվություն եք կրելու Հայաստանի ժողովրդին թալանելու համար։ Եւ պատրաստվի, որ դղյակդ էլ դառնալու է ծերերի խնամքի կենտրոն մինչեւ 2031 թիվը։ Ես Հայաստանի ընտրողների առաջ դա խոստանում եմ։ Առյուծը չգիտեմ, բայց դու պատրաստվի, որ վանդակում ես ապրելու առաջիկա տասնամյակներում։ Հետդ էլ որձ կլինի անպայման, խոստանում եմ։